Ողջույն։ Ողջույն։ Ուշադիր, ամռան վերջի օրը։ Ճիշտ եմ ասում։ Ամռը գնաց։ Հələ չգնաց այնտեղ։ Հələ ստեղա։ Прошло. Снова и не бывало. Я танцую. Только этого мало. Я танцую երեսուվեց. Արև հենց նոր մայր մտավ, մեզ ասեց ես իմ գործը բրցա Երևանում, հիմա դուք գնացեք, լուսաբանեք, մենք էլ իչնում ենք, ինչ անենք, ասելա, 78 հետ ինչը, այդքան շոգ չի իմիջ այլոց, 58 աժանացեք լուսի, ստացվում է 30, 29 աստիճան, 29, ջերմությունը, ես այդ լինետիկներ, ու ես իրեքորավ անցոր արդեն դեժավի ուրնի, գնում ենք Մոսկովյանում նստում ենք, մերոնցից հանդիպում ենք, զրուցում ենք, ահագին բան ենք սովորում, մի խոսքով երեկոյան դասընթացների ենք, վեչերնի ֆակուլտետը, աշխարհագրության, հայերն էլ հո միտեղ չեն ապրում, սաղ ծրված են։ Հա, ես էրվա մեր զրուցակիցը Գայան է Գևորգյան, Հունաստանից։ Ես էրել Հունաստան հետ կծանոթանանք, երեք Փարիզն էր, երեք չարաչորը Վաշինգտոնն էր, մի խոսքով… Լավ ման ենք գալի աշխարով։ Հա, բայց դու ուշադիր լսի, հետո վերակնություն բան չսկսվի անհետ, լավ սովորենք։ Լելա, ինչ ասեմ, Մոսկվա հնձեջում կանտիպենք։ Աբովյաննա, մենք թեքվում ենք Իսահակյան։ Մեզ շուտա։ Դեր, ինչ կար մի… 50 րոպե։ Ահա, 50 րոպե, այդը կարենք է կանգնենք ուշտոսեքով։ Կանգնենք, մենք իչ ստեղ ման գայինք։ Այս փողոցից չեմ սիրում։ Իսահակյան փողոցը ցույց տայինք։ Այս մասը սարսափելի է։ Ինչո՞ւ սարսափելի։ Մեքին փողոցը նեղ է, ու շուկ է շատ, այդ մեքենաների քանակից է, ինչից է, չգիտեմ։ Ինչո՞ւ փողոցը կա, սիրած, սիրած։ Բաժան է լս փողոցը։ Ահա։ Լավ էր, տեղը հեշտ կթանք Մոսկովյան փողոց։ Մանք ասինենք երևի մենակ Կասկադ գնալ, չէ՞։ Գևորգի մոտ չենք գնա, որտև երեք YouTube-ը թարսվել էր Գևորգի հետ։ Մի հատ երգը մի կտոր կթավ, որ սա հեղինակային է, այդ կտորը հանեցի, դրանց հետո մի հատ ուրիշ կտոր կթավ, ընդհանրապես մի անգամից սաղ է գրում էլի վիդեոյի մեջ։ Հա, այն առաջի սիրո երգից այն հատվածը կթա դրեցի, այդ էլ կթավ, ասեց հեղինակայինը, հա, Արմեն ֆիլմն էր, ոնց էր, թե չգիտեմ, մի խոսքով գրել էր ումն այդ հատվածը, այդ որ ամբողջ շենքով իրակի օրը տուն են գնացել կառուցելու։ Ափսոս, լավ հատված էր, ամբողջ քաղաքով շինարարություն է գնում, ինչ-որ բան, տենց ուրախ կոմունիստական ձեներով, Մաշտոց փողոցը, Անահիտը Կասկադ է առաջարկում, դե գնա, ուրիշ տարբերակ չկա էլի, որովհետև կուշանանք Մարկ Գրիգորյան փողոց, Հելեն այգին անիմաստա հիմա, դա մի հատ լավ լույսով է պետ գնալ նայել այդ այգին։ Ուշի այգու այդ մասը նենց մի ույուտնի է դառնում։ Դե բա շինարարությունը երբ է ույուտնի լինում։ Չէ, այդ տույաները շարել են, ոնց որ գերեզմանոց լինի։ Դուրս չի գալու, չգիտեմ։ Այսօր ինչ-որ շատ բան դուրը չեկավ, այդ… Այն փողոցը դուրը չեկավ։ Այս
տարսիկները դուրս եկան։ Եկան դուրս տարսիկները, դե լավ է։ Հատ ես ջուր խմեմ, դու չես խմում, որտեվ բորբոսնացա։ Չի սարավեյան այդ։ Դե մի սերկերը չէ։ Մսից են ծարավում։ Դե ժարինի բաներից շուտ են ծարավում։ Հա։ Այո։ Տապակած։ Ողից չեն ծարավում, չէ։ Ինչից։ Ողուց։ Չգիտես։ Ստեղ հիմա աչալուր ժլնենք, ժամանակը շատ կարճ է ալնելու։ Վազենք։ Ինչ լույսը։ Վազեցինք։ Ահա։ Ինչ շեղում ես, դու վազում ես, հա։ Ասում ես, մի հատ նայի լույսերին ու դու պոկվում ես։ Հատ ընդեղ նայի։ Ահա, մի Պրծավ, կարմիր է, հիմա արագել գնում ենք։ Լրիվ իրանքն են, մեզ գցեն։ Դանդաղ։ Ողջույն։ Դնում ես ծանր պայմաններում մարդիկ չեն մոռանում իրար բարևել։ Այս Հարոյանին ինչի լույս չեն գցե, արձանը երևա, սենց մթի մեջ։ Բայց նա ինչ լավ է, ծաղիկներ են դրել, նա ինչքան շատ։ Չեմ անում։ Չեմ հիշում, գիտես, եթե ծնվել։ Այո, այնա էլի է ստեղ լույսը։ Բայց արի այս կողմը կարմիրը։ Ընդդեմ շուկ է, չէ՞։ Էն մայթը։ Ոնց գնանք են սխալ տեղը փողոց անցնենք։ Երիտասարդներին վատ օրինակ ծառայենք։ Բարեձես։ Нет, в ТикТоке мы не выступаем. В Ютубе бываем, но в ТикТоке. В Ютуб захаживаем. В ТикТок нет. Инча, у нас в ТикТок тут и денег? Че, а с этим Ютубом мы к ней, да че решим, вот так осуждаем. Ааа. Но я как слушаю, ты таких сужен. Ինչի նման է փոքր վախտիշում ես։ Շնորհակալություն, շատ համեղ էր։ Մենակ ինչի՞ չէ, Դավիթն էլ ասում, մինչև հիմա էլ ասում։ Հա։ Այս տարած դուրս։ Տեսար, չէ։ Ուզում էր քցեր։ Այդտենց է, ուշադրողներին քցում են։ Դե իրար լսում եք արան, հա։ Բա մարդկությունը ինչ եղավ, մարդկություն չի մնացը։ Սաղ լույսով է, հա, որոշվում։ Տեսար են տղեն երկու մատ ցույց տվեց։ Էն Սիցիլիայում հետ ինչ-որ վատ բան էր, չէ։ Չգիտեմ։ Ոնց չես շում, սենց երկու մատը բարձրացնում էին, տղամարդիկ կատաղում էին դրանից։ Հաջան։ Ոչ մենակ հայրը հետ նա հնա։ Ես ասքի աշկի տակով տեսա, որ հայրն ան այդ։ Մենք ցան տարբեր դեմքում էր հայրը գնում, որ ես չեմ ասում, որ հայրն ա։ Կարելա շարնակենք մեր։ Այո։ Ճամփորդությունը երեկոյան Երևանով։ Այո, մինչև ամսի 5 այսին շոքեր ա լինելու, հետո ասում են մի քիչ կհովանա։ Դե շոք ա այն այդ։ Ինչ ա է։ Է։ Ես մի քիչ մրսում եմ նույնիսկ։ Բայց նորից նայեցի ես կաֆեն, հիշեցի։ Որ գրախանութ էր։ Արամը պետք ա գար օգոստոսին։ Արամը։ Արամը, այո, Ժաննայի։ Վայ։ Բայց ձենցուկ չհամեց տղաններ։ Իսկ ինչ ես կաֆեն քեզ Արամին հիշացրեց։ Ժանայի քրոջ դվայորն է, տղայի կաֆենը։ Հա, ձենց երկար կապերով, հա։ Ողջույն Ժաննա ջան, բայց Ժաննան սեպտեմբերին ասեց։ Ողջույն Ժաննա, Արամ եւ Անուշիկ։ Ժաննան առաջարկում ես մի քիչ համբերենք, սեպտեմբերին ողջունենք։ Բայց այդտեղ շոկ է, ոնց են նստել ժողովուրդը։ Հա, այս շենքից է, էլի։ Հələ էս մեկը ոչինչ, այնտեղ բավարար են կողմը։
Ջերմակայուն ժողովուրդը։ Գնացինք Ջերմակայուն։ Ես ձևեր եմ թափում։ Ես չեմ նստի այդտեղ հաստատ։ Ես նույնիսկ չի կանգնի։ Ինքան շոգ էր։ Հիմա մերոնք ասեն, այդ ինչ եք անընդհատ այդ պապլավոկ, պապլավոկ։ Հայր ջան, միակ տեղնա, որ կենտրոնում հով է։ Նույնիսկ Արապիրիչը տենց հով չի։ Պլյուս ծխել են թույլ տալի։ Այս հենց ույուտ նվի ընտանիքը նստել է, Թամանյանի մոտ, Անահիտ մի հատ է պիտի ջուր խմեմ, կներես։ Ողջույն, ակնեք, որտեղից եք եկել։ Մենք Իրնի Նովգրադից ենք եկել, ձեր ծրագրերը միշտ ամեն օր նայում ենք, ու կարոտով ենք նայում, դրա համար հենց դրա համար եկել ենք Հայաստան կարոտել ենք։ Մեր պատճառով եք եկել։ Մեր ծրագրերը մանկանք ու շատ էինք ուզում ձեզ տեսնել ու հանդիպեցինք պատահակը։ Քույրիկներ եք։ Չէ, մամասը։ Ո՞նց, ձեր աղջիկը, ինչ եք ասում։ Այո, մեր պապան մեզ կտեսնի։ Ո՞նց, պապա ինչ եք վերել։ Չէ։ Լավ չի պահել իրան։ Ես ձեր տղան, հա։ Չէ, մեր ընկերուհու տղան է։ Հետո ո՞նց է Նիժնի Նովգորոդը։ Լավ է, գոհ եք։ Ճիշտ է, Հայաստան շատ ենք կարոտում, բայց արդեն սովորել ենք, երեխեքը ընդեղ են ծնվել, մեծացել, բայց իրանք էլ Հայաստան շատ են սիրում Երևանը, միշտ հաճույքով են գալիս։ Դուք Երևանում եք ծնվել։ Հա, ես Երևանցի եմ։ Հա, ամուսինն են։ Ամուսինն, այո, այո։ Հա, երկուսն էլ Երևանցի եք։ Հա, եղավ։ Այստեղ որտեղ եք ապրում հիմա։ Այստեղ մայրիկիս ու հայրիկիս մոտ ենք, տատի պապիկի մոտ ենք եկել, Բրյուսով փողոց, Արշակունյաց փողոցից։ Այդտեղ եք հասկանում։ Արշակունյաց փողոցային ուղղահայաց ինչ որ փողոց է, հա, Բրյուսով։ Հա, այնտեղ հին տրամվայի պարկա, որ արքանդեցին այն։ Հա, մոտ եք հասկացա։ Հա։ Իրանց մոտ ենք։ Իսկ վերջի անգամ երբ եք եղել Երևան։ Ես Հայր, դե նայեք, իրանք Ռուսաստանից են ու տեսեք աղջիկը ինչ լավ հայերեն է խոսում։ Այնտեղ ծնվել է ու մեծացել է։ Բայց դուք ներկայացաք ձեր անունները։ Իմ անունը Մերի, ունեն Արինա։ Մերի եւ Արինա։ Հաճելի։ Դե ձեզ լավ երեկո։ Ձեզ էլ միշտ նկարեք, որ մենք նայենք ու կարոտը առնենք Հայաստանի։ Հիմա Արինայի պատճառով պետք է շուտ գնանք, չէ՞, դասերի ես։ Հա, Արինա։ Ստիպված։ Դե ոչ պրոցեսնալ Արինա։ Չէ, ես երրորդ կուրս եմ արդեն։ Երրորդ կուրս եմ արդեն։ Դա լավ է։ Հաճելի է, շատ ստեսում ձեզ։ Ձեզ էլ հաջողություն։ Ոնց, այսքան մեզ նայում եք, չգիտեք երբ եք նայում։ Գիշերվա 5-ին պատրաստ կլինի։ Ես ասենք, որ այսօր նայում եմ, ոնց որ 3-վա հաղորդում մնամ, այդպես ասեմ։ Հա, բնականաբար, հա։ Այդպես է։ Առավոտը հաստատ կնայեք։ Լավ, լավ։ Մի րոպե, բա ձեր ամուսնուն մի հատ ողջույն ուղարկեք հայրիկին։ Ողջույն։ Չէ, նենց։ Ողջիկ, պրիվետ։ Արինա ջան, պապային ինչ ես ասում։ Բարև ձեզ հայրիկ։ Այո, այո։ Բարև։ Նայո, մայր, դերա հայրիկ։ Դասնիկ նայ։ Դե դուք իրան մի ասեք, թող իրան։ Ահա։ Մի րոպե, մի հատ հարց մոռացատամ։ Գրված եք։ Չէ, ասած գրված չենք, ականջ ունեն իրենք։ Շատից կներեք, ես սաղ ջնջելու եմ երեխեք, ոչ մի բան չեք տենա։ Բայց եթե կարողա Արինան չիմանա։ Արինա, ես մաման ես ինչ հարցեր ա տալի։ Մաման մի քիչ հետ ապնաց։ Բնական է, բայց երիտասարդին բոլորը շատ լավ։ Այ հետ եք մնացել այդպես բաներ, դրա համար ցենց երիտասարդ եք մնացել։ Ճիշտ եք անում։ Շնորհակալություն։ Ստեսնես։ Լավ, հաջողություն։ Ինչ լավ ուրախ երեխիք էին։ Այո։ Thank you.
Բայց բանա չէ, ինչ որ մթոտ է կասկադը մի ձև։ Բավջի ես որ մենք նոր եկանք բանը։ Երևան։ Չէ՞։ Բուլղարիայից։ Ինձ մի անգամից այդ աչքի խփեց էլի, որ քիչ են լուսավորում։ Հա։ Քաղաքը։ Հա։ Լավ է 92 թվին չես եկել։ 92 թվին ըստեղ էի, ուր է գայի։ Բուլղարիայից։ Դա։ Հիմա մեր Բուրգասից Ռուբենի վիճակի մեջ մտար, պատկերացնում ես, ընդեղից գալիս է, 92 թվին, թե 3 թվին չեմ հիշում, ու ես Երևանը, ու մի անգամից մի հատ էլ են գնում, ես անգամ արդեն ապրանքներով վաճառում են, ու տենց, մեր լավ ժողովրդին կորցրեցինք Երևանից. Չէ, այսօր արմեն ժողովուրդը։ Հա, դավտարը վերցրել ես, մի հատ ներկա բացակայել անցկացնենք։ Ես ինչ է կատարվում, այ մարդ։ Ով ուր ուզում գնում է, ոչ մի դիսցիպլինա, ոչ մի… Քանիսն է անայ, չուշանանք, չնայած մենք երեք չուշացանք, դու շատ էիր անհանգիստ, բայց… Բայց նստած էր, չէ արտղան, արմեն։ Դե հիմա… Մենք ուղիղ անցկես եկանք, չէ, անց 31 եկանք, ճիշտ ես ասում։ Այ հիմա Ջերմասյանը հենա գրեց 33։ Ես իմ մեքենայի բանը խափում է, այ։ Բայց էսենց ժամանակի համար շոկ է դա։ Հա, անայդ 8-ից 2 րոպե ընդամենը։ Չէ, անց 4-ը։ Ժամացույցը իմը ճիշտ է։ Ոնց, օպերայի ժամացույցը սխալ հանեցիր։ Գեցես։ Դե արի գնանք մի հատ Բաղրամյանի հետ անկյուն։ Հոպ։ Լսի են, որ նկարեցի սա։ Հեն դու էր ասում լուվիս է ոզրստի պակորնի։ Դե տեղից է սկսվում, կարող է և ավելի վաղ ժամանակ։ Դու հիշում ես Տրիցինյանի ֆիլմը, այդ ֆրանսիական լուբով։ Տրիցինյանը խաղում էր ուղղակի, իր ֆիլմը չէր։ Չէ, չնայեցի, ես մի քիչ նայեցի, ծանր էր։ Դու լրիվ նայել ես։ Հա։ Մոլոդեց։ Ծանր էր, բայց շատ տպավորիչ։ Հիշվող, հա։ Ինչ որ կասկացում եմ, մրս նկարածս մի բան երևում է։ Չէ, քո մոտ լավ է երևում, բարևս։ Ախշեն։ Հիշում ես, չէ այս տղային։ Լուսանկարիչ էր, չէ։ Հա։ Համ լուսա, համ վիդեոներ էլ էր նկարում։ Ոնց է կոչվում, վլոգը չսշում, Սանտաֆե։ Բայց ոնց էր կոչում, չեմ հիշում։ Եգնացինք, Մոսկովյան փողոցով։ Բայց Մոսկովյանը նկատում ես կենտրոնում բավականին կարևոր փողոց է, չէ՞։ Մոսկովյան լիճն է, Տոպիոներ պալատն է, Կասկադն է, էլ ինչ կա այն կողմը։ Ոյ լավ, էլի Արմեն, ոնց վախացրիր, ասում ես զգուշ մի քիչ, նա երի մեկն է։ Շատ ես վախեցան է։ Ես պաջեզդում կա վաղ չապող ալավ, մտնենք նատ։ Հել մտաբերի ինչ կա Մոսկովյանում։ Են Մոսկվա պլազա էր, ոնց էր։ Բավրասում եմ, մրսում եմ։ Ինձ պետք ախելքի գալ հլա նոր մտաբերել։ Ոտենց վախեց, այս։ Միչում եմ անացախոտում սիրտ։ Դե լավ հնայք, թեթև սոտ տվեց ոտս։
Ինձ ցանոթ երիտասարդներն են գնացին ու գնացին։ Նատ այս ուքին կարող է հարցնենք իմանան ինչ եղան այդ երեխեքը։ Լսվասի անջատ եմ մոտենամ։ Ստեղտերը երիտասարդեր Երևանից իրանց ճանաչում էր, բայց հիմա որտեղ են չգիտի, ասաց պտի որ լավ լինի գործերը, ասաց ինչից ընդհատրեցիք, ասում է աշխատող տեսակ են, ասում է տենց մարդկանց գործերը չի կարա վատ լինի, հա, ասացի դե լավ, մի օր ձեր մոտ էլ կմտնենք, այսօր չէ իհարկե, ինչ-որ շոքը չի տրամադրում, գեղեցիկ խանութն է։ Ես շուտ մարդ չկա, հա։ Չի հունգարի առնել, բայց քաշտանու հագուստ չկա։ Արի սենց անենք, դու առ, ես քաշտամ։ Էջիկ, ողջույն, անջատ եմ իրեն։ Եկանք հասանք բարեկամություն, Էջիկի հետ էլ մի դասարանից էինք, Հոլանդիայում էր ու հիմա ընդմիշտ եկել է Երևան։ Հսենց, հայր։ Գնանք հետ արդեն։ Գնանք հետ։ Անեք, բայց աշկիս հիմա ես ավելի շատ ծանոթ ունեմ, ովքեր գալիս են Երևան, քան որ գնում են, հա, հա։ Մի մոմենտ, գիտես, այդ 2000 թվին արդեն սոսկալի էր, ում հանդիպում էր, գնում էր, կամ պատրաստվում էր գնար, կամ մտածում էր գնար, հիմա ինչ-որ վեկտորը փոխվել է, տենաս վեկտոր հայերեն ոնց է։ Ինչ-որ գիտե, ոնց-որ մի վաղթ։ Հա, իմի ջայլոց էջիկն էլ ասես, դեղ շատ թանկ գներ են։ Սապելի տանդա, բայց ասես որակ էլ չկա։ Այդ լավ չի։ Գները բարձր լիներ, որակ լիներ, հասկանալի։ Մի կոմից լավ է, ես լոլիկ չեմ քաշտա։ Չէ, հագուստ չկա հեչ։ Քաշտալու։ Ոչ, մտնելու այդ խանութ առնելու։ Վաղը կգնանք մեր առաջտուրը կանենք։ Կգնանք։ Ժողովուրդը բարեհաջող փողոց անցավ։ Այստեղ պետք է այն Սելինջերի հիշում ես, նատ պրոպեսի վարժի։ Իվոր պահը, չէ։ Այդ որ կանգնած երազումա, որ տենց դաշտ լինի, ինքը ընդեղ անդունդ լինի, ինքը կանգնի երեխաներին չթողի փրկի, որ անդունդը չընգնեն։ Հիմա ստեղ էլ է տենց մի հոգի պետ կանգնես անցնողներին փրկի, որ չընգնեն անգրծ մեքենայի տակ։ Ջուր էլի կխնեի, բայց հերթա շատ, գնանք էին մյուսը տենանք ինչ կլնի։ Ես էլ էի մտածում դեպի։ Ես էլ անցանք, նախկին հրախանութը, մի խոսքով բանը անայդ, նայի, Ոթը լրիվ մխել է տեղում, չի շարժվում։ Ստեղ նստարանը կա, մի քիչ նստենք, բլակ անգուսի դիմացը։ Արի շուշուտ, անայդ, ստեղ էլ է կարճ, չէ։ Շատ։ Կարմիրը։ Ել հետ չեն գնալու։ Ես խայտարակություն ես, ոչ մեկը չի հասցնում։ Այս շոք մայթով ենք, հա, գնալու, անջատ եմ վազենք։
Ահա, ասանք Մոսկովյան։ Zaza Land. Ահա, ուղիղ անց 30 մուտք գործեցինք։ Մենք փաստաթուղթ ունենք։ Այստեղ էր վիշապը։ Այսինքն մոտիկ ավելի ջրին։ Անա ջան, այս պաստամետների վրա էր դրած։ Այս երեք հատի։ Դե։ Դժվար պաստամետները այս կողմ վերածվում են։ Խոսրովը, չէ՞։ Հա, խոսրովը։ Հա։ Դեմքը ոնց որ չտեսա, բայց փախուտքեն իրանն է։ Խոսրով Հարությունյան չէ՞ նկատի ունես։ Դե ինչ որ ուրիշ բան։ Ուշմես ու տարիներին մեկ է մի օր ամբողջ լույս կար, այ այն ամերիկայում։ Ահա։ Անջատեմ ու հանդիպենք։ Աննա ջան, մի րոպե ես գնամ Նյու Յորքի ժողովրդի մոտ։ Ողջույն, ես ու՞ր փախակ։ Ողջույն, ո՞նց է։ Աստորեն, ամենահամարձակը ձեր ձոքանչն էր, առաջինը։ Ձեր ձոքանչն է, հարուստ։ Ինքը մոտեցավ, հետո դուք տեսաք ոչ մի սարսափելի բան չկա, դուք մոտեցավ։ Այո, ճիշտ է։ Բայց ձեր կինը գնաց։ Իմ կինըս փախավ, ես իմ աղջիկս, հա։ Ահա։ Ողջույն։ Ձեզ կարևոր է, ձեր աղջիկը ո՞նց է հայերեն խոսում։ Խոսա հայերեն։ Ձեր անունը ինչպես է։ Արիանա։ Մարիանա։ Արիանա։ Արիանա։ Արիանա ջան, դպրոցում եք։ Այո։ Այո։ Որ դասարանում եք։ 5-րդ։ 5-րդ, հա, դեռ նոր 5-րդ եք, բայց մեծ է, չէ՞, արդեն ձեր ոյին է։ Այո, 10 տարեկան է։ Ես դայդայ մտածում եմ, Ռոզա տատիկն ու մաման որ միշտ նայում են, հիշում ես։ Հա, դուել անդատ ասում ես, այ մարդ անջատեք մուլտիկ նայենք, ես ինչա։ Ես այդ մենք ենք, որ խանգարում ենք քեզ հերոստացից նայելու։ Ես իրանց ասում, շատ շնորհակալ եմ, իրան շնորհի, որ այնքան պատմում, մենք էլ եկանք Երևան։ Իսկապես տենց եղա, բայց պատմելուց եկա։ Ես այնքան ասելի կա, որ արդեն ծանոթա փողոցները։ Օ, էսի պրոսպեկտը, նա էսի Ամիրյանը, նա ես շատ հաջելի ես։ Շատ ուրախ եմ ձեզ համբիպելու համար։ Հաճելի է։ Շնորհակալ եք, կատարեք այնպես ինչպես եղել եք։ Եղավ։ Շնորհակալություն շատ, ձեզ էլ լավ երեկո։ Շնորհակալ, շատ ուրախ եմ։ Լավ հովտեղ եք թե Երևանում։ Այսօր շոգ է, չէ՞։ Լավ շոգ է այսօր։ Որտեվ քամի չկա բացարձակ էլի դրանից։ Բայց դիշերը ընդդիր եղանակա քայլելու համար, դեսելու համար։ Բայց Նյու Յորքը դժվար քաղաք է, չէ՞, թանկ։ Ես ինքս Լոս Անջելես եմ ապրում, բա։ Հա։ Ոքան Սան Յորք, ես առաջ Նյու Յորքի։ Հա, հա, ճիշտ եք արել։ Նյու Յորքում ա ծնվել, բայց հա, դե եթե այնտեղ եք ծնվել Նյու Յորքում, ձեզ դժվար չի։ Օ, փախել եմ Նյու Յորքից, շատ դժվար օդը։ Թանկ է, չէ՞, ամեն ինչը։ Թանկ է եւ ծուրտ է եւ հա, հա, քրոջստաղանը անտեղ։ Հա։ Երա։ Իսկ լավ է գործել լուսում։ Բարքաստու, շատ լավ է։ Հա, հաճելի է։ Ձեզ էս լավ երեկո, ձեր կինը երևի անհարմար է ազգում։ Համաշկոտա։ Համաշկոտա, հա լավ է, բա կինը պտե համաշկոտ էլի։ Ճիշտ է։ Ձեր դաշիրակությունն է, հա։ Բայց դուք շատ համարձակ եք, առաջինը մոտեցաք։ Ասում եմ, ապա շատ ամոթ է, մի մոտեցի։ Հա, ճիշտ է ասում, այ մարդ, ամոթ էլ անցանոտ մարդ, ու՞ր եք մոտեն։ Շատ ուրախացակ։ Իրոքսետար շատ ուրախացակ, հանդիպամ ձեզի։ Եվ մարում ձորկանց է շատ ուրախացակ։ Լավ լինեք, ստերսին ձեզ։ Ստերսին ձեզ։ Դե գնանք մի հատ Երևանի մասին երգել լսենք ու ավարտենք այսօր։ Բայց մինչև հասնեմ կպրծնի աչքիս երգը։ Yeah.
Այ երեխա է լիլացնում։ Դե գնացինք։ Գայանեն շուտ գնաց, հանդիպում ուներ, ով որ մեր կոմենտները նայում է ճանաչում է Գայանեին։ Գևորքյան էր, չէ՞ ազգանան այդ, հա։ Ինքը Թիֆլիսից է, հիմա Սալոնիկներում է ապրում, Հունաստանում։ Մի խոսքով կարճ ծանոթություններ։ Լավ մնաք հայեր ջան, ու մի բան էլ պետք է ասեմ, գրվեք, զանգակը սխմեք, որտև տենում եք, զրուցում ենք ժողովրդի հետ, ահագին մարդ նայում է ամեն օր, չգիտեմ ոնց, բայց գրված չի, լավ մնաք, ստեսցուն ձեզ, ստեսցուն ձեզ, միշտ առողջ չլինեք, գողացակող խոսքերը, և խաղաղությամբ մնաք։ Ժողովուրդ ջան, կարևորը միշտ առողջ չլինեք, ում խոսքերն է, ինչ է, հեչ կարևոր չի է իհարկե, միտքն է կարևոր, գնացինք։